ինչից եմ ամենաշատը վախում, անկեղծ եմ ասում, իմ մոտ խորին համոզմունք կա, որ իրանք էլ են ոտիկցած, չեն էլ ջոգում ինչ անեն, անկեղծ եմ ասում։ Նեն չէ, որ իրանք տենց ջղային մարդիկ են, տենց զլոյ, որ ամեն ինչ արա իրանք էլ չեն ջոգում։ Ոնց որ հիմա ես ու դու սենց չենք ջոգում մոտավորապես այդ տնտեսությունից, էլ բեթար իրանք չեն ջոգում։ Միանշանակ։ Ու դրա համար էլ բանակից էլ չեն ջոգի պատերազմ։ Նայ, էսի փաստացի մենք հիմա տնտեսական ճգնաժամի մեջ ենք մտնում, չէ՞։ Բանակի դրա էկվիվալենտը պատերազմում պարտությունն էր։ Նույն բանն է, բրատ։ Ապա բոլոր ոլորտներում։ Այսինքն դու պատկերացնում ես հիմա ինձ օրինակ բանակ տան, ասեմ Վազգեն ջան, դավայ, ես սրա կուրսի չեմ, ոչ մի բան, նույնը Նիկոլն է։ Ոչ մի բանից բեխաբար, բայց Վազգենը հիմա ստե նստած իր համար անշար, էնի գնաց։ Գլխավոր բանն եմ, հրամանատարն եմ, նայեք չշշկռեք։ Ստե ինքը Աճեմօղլի двоюродный աղբերն է, այնտեղ ինքը կրթության տենց բանն է, չեմ, գանձին է կամ ով կա տե։ Ախպեր, եսի հիվանդանոց է ու ամեն ոլորտ, ինձ թվում է դաժե եթե արանքը մարդ կա, որ հասկանում է մի երկու բան, չի կարում տեղ հասցնի, որտեվ կասեն դու ես ինչ ես խոսում, ախպեր ջան։